Մայիսի 23-ին ոստիկանների օպերատիվ աշխատանքի արդյունքում գողության հերթական դեպքը կանխվեց։ Ժամը 6-ի սահմաններում ոստիկանության պետական պահպանության գլխավոր վարչության մոնիթորինգի կենտրոնից Մալաթիայի պահպանության բաժին ահազանգ էր ստացվել, որ միացել է Բաբաջանյան փողոցում գործող գեղեցկության սրահի ազդանշանային համակարգը։ Առանց վարքյանից կորցնելու Մալաթիայի պահպանության բաժնի ծառայողները քրեական հետախույզների հետ դեպքի վայր մեկնեցին։ Ոստիկանները գեղեցկության սրահին հասել այն պահին, երբ անցամիտը կոտրել էր մուտքի դռան փականը, փորձում էր գողություն անել, բայց գործն ավարտին հասցնել չհաջողեց։ Իրավապահները բռնեցին և բերման ենթարկեցին ոստիկանության Մալաթիայի բաժին։ Բաժնում պարզվեց կասկածյալի ինքնությունը հարավարևմտյան B2 թաղամասի բնակիչ էր 22 տարեկան։ Տուժողից ընդունվել է հաղորդում, հետագա միջոցառումներով պարզվել է, որ բերման ենթարկվածը Մալաթիա Սեբաստիա վարչական շրջանում էլի գողություններ ու գողության փորձ է արել։ Դեպքերի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։